Դերասանի նրատաղանդը դեռևս մանկապարտեզից էր ակնհայտ, թե ոչ ոք չէր էլ մտածում, որ գյումրեցի այդ փոքրիկ տղան մի օր կհայտնվի հեռուստաէկրաններին ու այնպես կմարմնավորի իրեն վստահված կերպարները, որ ամեն տան համար կդառնա հարազատ. Վերվարասների կնյազ այնուհետև բանակում Սերժանտ Մինասյան, հեռուստաէկրաններից այն կողմ, սակայն մշտապես կատակասեր դերասանը այդքան էլ հեշտ ուղիներ չի անցել. Հիասթափություններն անգամ մի օր նրան Հայաստանից հեռու են տարել. Ձեզ այդքան հարազատ ու միշտ երիտասարդ դերասանը արդեն 3 երեխաների հայր է։ Այսօր միասին կքայլենք Արտյոմ Կարապետյանի կյանքի ուղիներով։ 1978 թվականին գյումրեցի Կարապետյանների ընտանիքում ի վերջո երկար սպասված տղայի ճիճն է լսվում։ 5 աղջիկներից հետո Արտյոմն է ծնվում։ Ճանապարհաշինարարի և ուսուցչի ամուր ավանդական ընտանիքում նա դառնում է գլխավոր հերոսն ու ծնողների անբաժան ուղեկիցը։ Արտյոմ Կարապետյանը կյանքի ամենավառ ու լուսավոր օրերն է ապրել, մինչև 10 տարեկան։ Շատ առավելություններ եմ ունեցել քույրիկների հետ համեմատած։ Կարելի ասել, հա, այդ երեստալը մի քիչ եղել է, չնայած որ մայրս նախ մանկավարժ էր 40 տարվա ու ամենախիստ մանկավարժներից է եղել ու թե նրա երեխան լինել, հետո արդեն մանկապարտեզում նրա սանը լինել, այդ որ արդեն կրկնակի դոզա ես դու ընդունում, բայց կարողանում ենք ամեն դեպքում լեզու գտնել, չնայած որ այն ամեն ինչը, որ նա մեզ տվել է, ես կարծում եմ, որ նա արել է առավելագույն։ Ես եղել եմ փոքր ժամանակ այդ տարիների ընթացքում, շատ ավելի փոքր ժամանակ, ավելի կապրիզներով երեխա, որովհետև երևի թե այդ տարիքում հասկացել եմ, որ եղել եմ ամենափոքր ու ամենասիրելին ու դա ինչ-որ տեղ օգտագործել եմ իմ շահերի համար, բայց դե դրանից հետո արդեն հասկացանք, որ այդ ամեն ինչ ընդամենը մանկություն է եւ վերջ, դրանից հետո կարելի ասել հակառակը, որպես արդեն տղա, շատ բաներ արդեն գալիս է քո ուսերի վրա, շատ բաներ արդեն փոխվեց։ Ես ուզում եմ, որ ցանկացած մարդ իր տարբեր փուլերում ամենաշատ, ամենավառ գույներով իր տարիների հենց մանկությունը անցկացրած լինի։ Դրանից շատ բան է կախված հետո։ Հետոն Արտյոմի համար այդքան էլ հեշտ ու մանկական չի եղել, մանկական գույներով ու մանկության անհոգ ժամերով։ 10 տարեկանում Արտյոմը հայրիկին է կորցնում, ու ընտանիքի հոգսերը, որպես տան միակ տղա, նաև նրա վրա են ընկնում։ Մի քանի շաբաթ կամ պարկեց հիվանդանոցում, ես նույնիսկ հիշում եմ նախորդ օրը, հայրս քաղցրակեր չէր, ես ու մայրս հերթական այցն էինք արում մայրիկի մոտ ու ծիրանի ժամանակներ ու ինքը կերավում ենք զարմացել էինք, որտենց միրգ կամ շոկոլադ էր խմորել են, չէր սիրում, ուրախացել էինք, բայց այդ ուրախությունը քիչ տևեց։ Հայվակ։ Գներեք։ Եվ քո հարազատները, քո քեզ սիրող մարդիկ այդ ժամանակ փորձում են քեզ օգնել ամեն կերպ ու ամեն ինչի վերջում ասում են, որ դե վերջ, դու ես հիմա տան տղամարդը, դա իմ համար նա չգիտեմ ինչ էր, էլի ես նախ պետք է հասկանա ինչ է տղամարդը, հետո նոր տան տղամարդը։ Հետո ես հիշում եմ նոր տարիները արդեն պապայից հետո, նոր տարիները իմ ամենասիրելի օրերն էին, որովհետև ես երեխա եմ, ուզում էի դրսում չգիտեմ ձնագնդի խաղայի, բայց ես տան տղամարդն եմ, ես պետքա գնայի այս մարդուն, շնորհավորի հետո այն մարդուն, որովհետև հայրս այդ ամեն ինչ արել է շատ սիրուն ձևով, բոլորը սպասել են իրան, չսիրեց իմ նոր տարին, իսկ հետո արդեն մնացած նոր տարիներս արդեն աշխատանքի մեջ եմ եղել, ես տանը չեմ եղել։ Ես տենց էլ չհասկացա այդ դրա ընտանեկան տոնը ու իմ համար չհասկացա։ Ընդհանուր հասկանում եմ ինչ է, բայց իմ համար դա չեղավ։
Բազմաթիվ աշխատանքներ եմ արել այս տարիների ընթացքում, նույնիսկ հիմա որ մեկ-մեկ հիշում, ես այդ պահին չէի սիրում այդ աշխատանքը, բայց գնացել արել եմ։ Գործեր արել եմ, որ ինձ դուր է եկել։ Այդ տարիներին ես Լենականի շուկայում աուդիոկասետներ էի վաճառում։ Ես այնքան ուրախ եմ այդ տարիների համար, որ նախ երաժշտությանը մոտեցա ես։ Ես իմ աշխատանքը երաժշտության հետ էր ու աշխարհի երաժշտությունը ես հնարություն ունեի լսելու առաջին անգամ, որ ես իմ մեջ հայտնաբերել եմ, որ ինչ ա ռոքը կամ ջազը կամ բլյուզը, դա դուր ա գալիս, դա ինձ հետաքրքիր ա։ Ունեցել եմ նաև այդպիսի տարիներ, որտեղ աշխատանքը նաև եղել ա իմ համար դաս, դպրոց ու հաճույք, ինչ չէ։ 1988 թվականներ, Արտյոմը հայրիկին նոր էր կորցրել։ Դեկտեմբերի 7-ին 11-ը տղան միայնակ էր տանը մնացել։ Խաղով ընկած հանկարծ զգում է, որ ամեն ինչ սկսում է փուլ գալ։ Անգամ այդ իրավիճակում զավեշտը Արտյոմից անպակաս է եղել։ Ես այդ օրը մեխը գազուջախի վրա տարկացնում էի, վազելով հանում էի դուրս, մի հատ երկաթ կար, մուրճով դարբնություն էի անում, այսինքն քթել էի մետաղը ոնց կարելի ա կարմրացնել ու հետո արդեն իր հետ ոնց ուզես աշխատես, ու այդ ամեն ինչը բնականաբար անում եմ թաքուն, ամենակարևորը մամայից, ու երբ որ այդ ամեն ինչ սկսվեց, իմ մեջ այդ պանիկան սկսվեց, որ ես ինչ որ մի բանով վնասեցի ես գազի համակարգը ու դա ես եմ անում, ես եմ դրա մերավորը, ու այդ պանիկան կրկնապատմում է, որ հիմա որ մերս ինձ բռնեց, ես կորած եմ արդեն, էլի։ Իսկ երբ որ արդեն փողոցում հայտնվեցի, մի ձև դուրս եմ եկել ես տանից ու տեսա մորս մանկապարտեզից վազելով գալիս էր ինքը, ու ես լացում էի փողոցի մեջտեղ, ու ինքը որ ինձ գրկեց, ասես չվախենաս, ես հասկացա, որ ես մեղք չունեմ, ես ուրախացա այդտեղ, որպես երեխա, որ ես չեմ, էլ ես անցագործ։ Երկրաշարժից հետո դժվար իրավիճակում բոլորն էին հայտնվել, հատկապես նրանք, որ տեսել էին այն, ինչ սարսափ ֆիլմերում անգամ անտանելի է։ Այդ տարիներին Արտյոմը նաև կերպարվեստի դպրոց էր հաճախում, երազում էր նկարիչ քանդակագործ դառնալու մասին։ Երկրաշարժը, սակայն, կիսատ է թողնում այդ ուսումը։ Դպրոցն ավարտելուց հետո ընտրում է ճանապարհաշինարարի մասնագիտությունը, որ շարունակի հայրիկի կիսատ թողածը։ Բայց ինչպես ասում են, ճակատագրից չես փախչի։ Թեպետ դերասան դառնալու մասին մի վարկյան անգամ երբեք չէր մտածել, բայց ուսանողական տարիներին Արտյոմ Կարապետյանը հայտնվում է ուրախների և հնարամիտների ակումբում, ապա Շանթի նախագծերում, և այդտեղից էլ սկսվում է ամեն ինչ։ Այդ ժամանակ սովորում էի շինարական տեխնիկումում ու ընդեղ չէի տեսնում, դե ամենակարևոր թիմային խաղա, չէի տեսնում մարդկանց, ում հետ կարելի է այդ թիմը ստեղծել, բայց իմ ընկերները սովորում էին ուրիշ բուհերում, ու ընդեղ կար, ու ունենց ստացեց, որ ես գնացի Պոլիտեխնիկ ինստիտուտ Գյումրի ու մտա Կավենի թիմ, ես շատ լավ հիշում եմ մեր Պոլիտեխնիկ ինստիտուտի դեկաններից մեր սիրելի շատ լավ մարդ Շաբաժանը, ինքը շատ էր սիրում այդ խաղը, ու այդ խաղով զբաղվողների համար բոլոր արտոնությունները տալիս էր ինստիտուտում, հաճախ ինձ շփոթում էր, ասում էր, ուր ա քո զաչոտնիկը, ինչ ունես պակաս տուր, դնել տամ, դուք մենակ կրեք այդ խաղը, ասում էի, ես Շաբաժան, ես ձեր ուսանողը չեմ, ես ուղղակի ձեր թիմից եմ խաղում։ Հետո հենց ստացվեց, որ ես Գյումրիում այդ ժամանակահատվածում, այն որ ասում ա դարձել էի միջուկը, ես բոլոր թիմերի հետ խաղացի, բոլոր թիմերի մեջ մտա խաղացի, նույնիսկ եղել ա, որ մենք իրար հակառակորդ ենք խաղացել, բայց մի տարի հետո ես այդ նույն հակառակորդ թիմում խաղում էի այլ թիմի հետ։ Ես սիրեցի այդ խաղը, սիրեցի այդ խաղով այդ բեմը, դա շատ եմ ասել ու էլ եմ ասել, ինքը այդ տարիների համար ճիշտ կրթություն տվեց մեզ, այնքան բան տվեց մեզ, որ մենք, չգիտեմ, ես չեմ պատկերացնում, որտեղից կարելի էր այլ տեղից ստանալ այդ ամեն ինչ, շատ սիրուն բաներ տվեց, որ հետագայում ես պետք եկավ այդ ամեն ինչը։ Շանթ հեռուստաընկերությունը նկարում էր իր լեգենդար տեսաժապավեններից ամենավերջինը, եթե չեմ սխալվում, 9-րդը, եթե չեմ սխալվում, Արի Աշենը, ու
2 թե 3 մանրապատման մեջ, այդ ամբողջ տեսաժապավենի մեջ ես մասնակցություն ունեի ու հենց առաջինը նկարեցինք Գյումրի Կայարանում գնացքի վագոնի մեջ Արտուրի հետ։ Դա իմ ամենալարված օրն է եղել նկարահանման հրապարակում։ Շանթ հեռուստաընկերությունը դա դպրոց չէր, արդեն համալսարան էր, որովհետև ցանկացած համալսարան, նույնիսկ եթե դու գնում ես, չգիտեմ, բժշկականի դեպքում կարող է 7-8 տարի, բայց Շանթում 10, միգուցե 15, չգիտեմ, ամենամեծ դպրոցն է եղել։ Նախ Շանթ հեռուստաընկերությունը ինքը կարող ասեմ մեծ թանգարան էր։ Նախ որտեղ պետքա մենք տենայինք այդ կարգի բաներ, նույն տեխնիկայից կամ պավիլյոնից։ Վերվարասները հիվանդանոցում, վերվարասներն ընտանիքում, բանակում, հայաստանյան իրականության մեջ Շանթ առաջինը, սկիզբ դնելով հեռուստատեսային սերիալի արտադրությունը, այդ ամենում նաև Արտյոմ Կարապետյանին է ներգրավում։ Բարձր վարկանիշ ունեցող հեռուստասերիալներում դերասանի կերտած կերպարները մինչ օրս սիրելի ու հարազատ են հեռուստադիտողներին, անգամ կրկնությունները մեծ պահանջարկ ունեն։ Բանակում սերիալը դիտելիս դժվար կրահաս լինեք, որ Արտյոմ Կարապետյանը իրականում չի ծառայել։ Առողջական խնդիրների պատճառով ազատվել է բանակից։ Բանակում սերիալն էլ, սակայն, պակաս ծառայություն չէր, կատակում է դերասանը։ Ես բանակից ծառայել եմ, ազատվել եմ կոնկրետ ֆիզիկական առողջական պատճառներով ու այդ հարցն էլ կար հենց տեղ նկարահանվելու։ Լավ դերասան ես, հա, հասկացանք, բայց վերջը զինվոր ես խաղալու, դու պետք է աֆիցերին պատիվ տայ, իսկ ես աջ ձեռքով չէի կարողանում դա անել, ու մենք այդ ամբողջ ընթացքում կինոշնի խապեցինք, որպեսզի ես այդ վարժությունը չանեմ։ Դժվար էր, բայց ինձ հետաքրքիր էր, որովհետև բանակում ծառայելը իմ համար այնքանով է հետաքրքիր եղել, որ ցանկացած տղամարդ, այն որ իր ամբողջ կյանքում այդ 2 տարվանից խոսում է, իմ կյանքում այդ բացը կար, ես չէի ծառայել, ես այդ բան չունեի պատմելու, իսկ բանակում հեռուստասերիալը ճիշտ է չտվեց այն ինչը, որ հենց ծառայություններ, բայց շատ ավելի բան տվեց ու ավելի շատ երկար տևեց այդ պրոցեսը։ Մենք միշտ կատակում ենք, ասում ենք, եթե դուք բանակում առավոտ ես մի հատ վազելու, մենք 4 դուբլ ենք վազում, մեր մոտ ավելի ծանր էր։ Արտյոմ Կարապետյանն արդեն 3 երեխաների հայր է, 2 որդի և 1 դուստր ունի, աղջիկը ամիսներ առաջ է ծնվել, իսկ տղաները բավական մեծ են արդեն, ավակ որդին անցած տարի է զորացրվել, որդու ծառայությունն էլ հեշտերից չի եղել, մասնակցել է սեպտեմբերյան ռազմական գործողություններին։ Եթե ինձ նայեք այդ օրերին, չեք նկատի, որ իմ մոտ կա պանիկա, այսինքն ամեն ինչ իմ ներսում էր։ Ես հա 1 օր կամ 2 օր չեմ հիշում, բացարձակ կապ չեմ ունեցել ու մոտավորապես տեղն եմ իմացել իրա ու հենց այդ տեղում թեժ մարտեր են գնացել, անհասանելի էր ամեն կերպ, ես նույնիսկ գնացել եմ այնտեղ, ես ի տարբերություն 44 օրյա պատերազմին, որի ժամանակ ես ուր ուզեցի գնացել եմ, ինձ ոչ մեկ չի ասում, ուր ես գնում, այդ օրերին շատ մեծ փոփոխություն զգացի այն պատերազմից ու ես, կային համապատասխան մարմիններ, ովքեր արգելեցին ինձ մի մետր առաջ գնալ այդտեղ։ Ծանր էր ամեն ինչը, որովհետև զուգահեռ լսում էիր արդեն կորուստների մասին, նույն զորամասից, բայց եթե այդ ժամանակ տեսախցիկ լիներ ու ֆիքսեր ինձ, ես աշխարհի ամենահանգիստ մարդը կերևա այդ ժամանակ, բայց ամեն ինչ իմ ներսում էր այդ պահին, կապը հաստատվեց, գիտես ոնց շատ հետաքրքիր ձև, 3-րդ հեռախոսով այդպես խոսեցի հետը, կարողացանք ուղիղ կապով, 3 հեռախոսով այդ գրոմկի սպյազով այդպես խոսացինք, ես այնքան որ իմացա, որ իր այդ ամեն ինչ նորմալ է ու իր հետի տղեկի այդ ամեն ինչ նորմալ է, չունեին իրանք վիրավորձոտ, չունեին, էլի կարելի ասել բախտի բան է եղել, շատ հետաքրքիր տեղում են այդ ժամանակ հայտնվել դիրքում, որը ուշադրություն չի գրավել թշնամու համար այդ տեղը, բայց այդ տեղը եղել է մեջտեղ։
ներկուսը ոնց որ հետաքրքրում է թշնամուն, բայց այդ տեղը չի հետաքրքրում, իսկան իրանք շատ քիչ հարվածներ են իրանց վրա գրել։ Թշնամու հարվածներին ու պատերազմական գործողություններին այդ ժամանակ Արտյոմն արդեն ծանոթ էր։ Ինքն էլ 44 օրյա պատերազմի ժամանակ Արցախում էր եղել։ Ընկերների հետ իր մեքենայով ամենավտանգավոր վայրերն են հասել ու հասցրել այն, ինչ անհրաժեշտ էր այդ շրջանում։ Եվ մեկ անգամ չէ, որ բախտը ժպտացել է նրան։ Իմ մեքենան վայնի տեխնիկա է, ուազը, պիկապ, ու մենք բոլորսը գիտենք, որ հակառակորդը դրոններով հենց այդ մեքենաների վրա ուշադրություն է դարձնում։ Մի անգամ եղավ, երբ որ մեքենային հարվածեցին, բայց դրոնով չէր, եթե դա դրոնով լինեին, մենք շանսեր չենք ունենա ապրելու, մենք հոգնում ենք չմեռնելուց։ Որպես մենք լավ էս, որ չմեռանք։ Այսինքն, հետ ամեն ինչ ենք շատեր, որ չմեռնելը, չգիտեմ ինչքան էր էլի այդ շանսերը։ Բայց ճիշտ ես ասում, ես կարելի ասել ներսից տեսա, ես հասկացա պատերազմի ինչա, որտեվ պատերազմ ենք, ես ամենայն դպս այլ բան էի մտածում, այլ բան էի պատկերացնում, ինչա պատ, հա հեն, որ ինքը սարսափելի է, ինքը վատա է, եւ այլն, բայց մարդը գազան է դառնում այդ օրերին, չգիտեմ ինչա դառնում ինքը, շատ սարսափելի էր, նույնիսկ ես ուզում էի գտնեի մտքումս գտնեի ֆիլմեր, որտեղ այդ ամեն ինչը լավ է նկարագրվում, բայց միևնույն է, ոչ մի ֆիլմում չես գտնի դու, եթե դու դրա մեջ չես։ Շուրջ 10 տարի առաջ Արտյոմ Կարապետյանը հանգամանքների բերումով լքում է Հայաստանը։ Հիասթափությունն ու անելանելիությունը նրան Սանկտ Պետերբուրգ են տանում։ Թունավոր նյութերի հետ աշխատանքից մինչև տաքսի վարել ու բանվորություն։ Արել է այն, ինչի միջոցով կարողացել է իր աշխատանքի դիմաց արդար ձևով գումար վաստակել։ Հայրենիքից հեռու ապրելը սակայն հեշտ չէր, տնից հեռու լինելը նրա համար չէր։ Եվ այդպես շուրջ 6 տարի, որից հետո ի վերջո Արտյոմը վերադարձավ Հայաստան։ Առաջի բանը, առաջի տեղը, որ կարող էի գնալ, Արակ, դա Ռուսաստանն էր, իսկ քանի որ ես չեմ սիրում այդ տեղը, դա իմ համար միապաղաղ նույն բանն է, անծայրածիր, գոնե Սանկտ Պետերբուրգ, որը ամբողջ Ռուսաստանից տարբերվում է։ Ես ունեցել եմ հրաշալի կյանք այնտեղ, շատ լավ հարազատ մարդկանց, ընկերներ եմ ձեռբերել, նեղուլ են օրեր եմ ունեցել, ևս մեկ համասարան էր իմ կյանքում, լիքը բան եմ սովորել ես այդ քաղաքից, ընդհանրապես Հայաստանից դուրս ապրելու այդ բանը իմ մոտ եղավ, այդ էլ չկար, այդ բացնել ոնց որ լրացավ։ Բայց նույնիսկ գնալուց օր ես գիտեի, որ գալու եմ մի օր, ես հետ եմ գալու։ Ես 6 տարիների ընթացքում 6000 անգամ ստացել եմ առաջարկներ, ընկերների կողմից, խորհուրդներ, քաղաքացություն ստացի, ես ասում եմ, գնում եմ, տղեկ, ես գնում եմ, ես մի օր գալու եմ, ես հաջող եմ անելու, մի հատ գրուզավիկ եմ առնելու, իմ վեշերը լցնելու եմ մեջ, գնալու եմ Հայաստան, ասում էին ու Լեննական, ասում էին չէ, ասում էին Երևան, ասում էին չէ, ասում էին Բաբր, ասում էին Սար, ու տենց էլ եղավ, ես պիկապը վերցրեցի, մեր տան իրերը ինչ ունենք լցրեցինք մեջը, ընկերներիս հաջող արեցին, ընկերներս ծիծաղեցին, ասում դու գիժ ես, դու ոնց ասեցիր, տենց էլ եղավ։ Բնությունը շատ մեծ դեր ունի այդ ամեն ինչի մեջ, ես միշտ դրա մասին խոսել եմ, որ Լորեցին, որ խոսում է, երգում է, չէ՞, Լորեցին, այդ երգը տվել է այդ բնությունը, ասում է, մեզ շիրակցիներս, ասում է, մենք խոսում ենք մուննատ ենք գալիս, որովհետև սարսուռա, մեր մոտ բուքա է, սա, չէ՞, այսինքն բնությունը մեզ տվել է, նույն ընդեղ էր, ես Պիտերում չէի տաքանում, ես արև էի ման գալիս, այդ արևը մենակ լուսավորում էր, չէր տաքացնում, ու այդ ամեն ինչ իմ համար, ես քոնը չի, ես չգիտեմ ինչքան ուժեղ պետք ալինեի, որ կարողանայի ադապտացվել, բայց շատ մարդիկ շատ հեշտությամբ են այդ ամեն ինչը արել, ու ի դեպ ասեմ, իրանց սազում է, ասենք մարդ կա, որ ես լիքը ընկերներ ունեմ, որ ինքը դա ուզենա գա Հայաստան, ես կասեմ մի հատ, ես քո տեղը, ինչ որ արել եմ, կարելի ասել առաջի անգամ եմ արել, բայց ունեցել եմ մեծ բագաժ իմ մեջքին հետևում, մեծ ինֆորմացիա, մեծ ուսուցիչ մայրս, որը
եթե այս սեղանը ես պետք է սարքեի, ինքն ինձ կգար կասեր սկսի, բայց մի բան իմացի, ով որ նայեց այս սեղանը քո սարքելուց հետո, պետք է մտածի մի բան, որ այս սեղանին տենաս մարդու ձեռք կպելա դե չէ, այսինքն դու այդքան որակով պետք է սարքես, եթե ինչ-որ բան սարքում ես, ես արել եմ ամեն ինչ, ու ինձ համար դա հետաքրքիր էր, հետաքրքիր է, որովհետև նախ ինձ ոնց որ քեզ ես բացահայտում, էլ որտեղ կարող ես քեզ ռեալիզացնես, էլ ինչ կարաս դու անես, ու պարզում ա, լիքը բան կարող ես անես, իսկ ինչու ոչ, վերջերս գնաց այդ թեման շատ շոշափվեց ու շատերը տենց խղճահարությամբ էին նայում այդ խնդրին, այ ինչու ես օրինակ դու շինար, ասում եմ ես հաճույք եմ ստանում, ես եթե չեմ սիրում, չեմ անում, ես եմ սարքում այդ ամեն ինչը, ինձ դուր ա գալիս, այդ աշխատանքը ինձ, դա շատ լուրջ աշխատանք, ավելի շատ մենակ մարդ եմ, ես սիրում եմ այդ մենությունը, չգիտեմ դա լավ է թե վատ, բայց մեկ-մեկ, պետք է ասեմ, բայց մեկ-մեկ ինձ թվում ա, որ ես, երբ որ մարդ ես ման գալիս զրուցակից, ու շատ դեպքերում դու չես գտնում այդ մարդուն, քո հետ ես խոսում, ամենալավ զրուց, այսինքն ամենավստահելի երևի զրուցակիցն եմ դառնում, ես ինձ, դրա համար եմ սիրում մենությունը։ Արտյոմ Կարապետյանի կայացման ու նաև դժվարությունները հաղթահարելու գործում անփոխարինելի էր մայրիկի դերը, կյանքի խորհրդ հատուն էր, ճիշտ ճանապարհ ցույց տվողն ու դերասանի համար անբեկանելի արժեքը, 2020 թվականին սակայն Արտյոմ Կարապետյանը իրականում զգաց ծնող կորցնելու անդառնալի հարվածը, կյանքից հեռացավ մայրը։ Ինչ էլ որ լինի, կասես մորս գրգեմ կաստը, չկա։ Հետո մամայի հետ շատ ապրեցի, ես ու հենց իրա հետ ապրեցի։ Երևի, չգիտեմ, քուրիկներին կնեղացնեմ թե չէ, բայց երևի ամենաշատը ես ճանաչեցի, կամ մենք իրար ամենաշատը ճանաչեցինք, ինձ շատ հետաքրքիր դուետ էինք, այն որ ասպա կես բար, այդ էլ պետք չէր մեզ, շատ միանգամից էինք, տենց շատ էինք կպած, շատ միանգամից էինք հասկանում, ու մենք ապրել ենք նույնիսկ հեռավորությունների վրա այդ տարիների, այս եղել ա Գերմանիայում, ես Պիտերում, ես կարող ա մի քանի օր, մի շաբաթ, նույնիսկ 10 օր կապ չունենամ, բայց ես զգում էի ինքը ոնց ա, իրան ոնց ա զգում, նույնն էլ ինքը վստահում, հետո գիտես որ արդեն երկոմանի այս կորուստից հետո մի հատ գիտակցում ես, որ դու վերջ մենակ ես, ու տեղ միակ հույսըդ, որ դու մենակ չմնաս, գալիս արդեն քո ստեղծած ընտանիքը, բայց միևնույն է, դու ես արդեն վերևում, ավելի մեծ պատասխանատվություն, լարվածություն, վախ, չգիտեմ ինչ ասեմ, ամեն դեպքում հեշտ չի։ Արդյոմ, ես ցանկանում եմ ներկայացնել նաև մեր գործընկերներին, Կյանքի ուղիներով հաղորդաշարի գործընկերն է նաև Պրոշյանի կոնյակի գործարանը, ներկայացնելով իր Մանե կոնյակը։ Նրբագեղ այս կոնյակն արտադրվում է դասական տեխնոլոգիայով միջին տարիքի կոնյակի թորվածքներից, որոնք առնվազն 8 տարի հնեցվում են հատուկ տակառներում։ Կոնյակ Մանե, ջերմացնող բուրմունք։ Մեր գործընկերն է նաև Էկոփենայի, ներկայացնում է հայկական արտադրության ձեռքով պատրաստված էկոգրիչներ։ Մեր գործընկերոջ յուրահատուկ գրիչների պոչիկը պարունակում է անակնկալ բույսի սերմեր։ Միջուկը վերջանալուց հետո տնկում եք այն հողի մեջ, պոչիկը ներքև, իսկ թե ինչ եք ցանել, կիմանաք միայն ծլելուց հետո, բայց արդյոմ իհարկե չմոռանաք նաև ջրելու մասին։ Շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր է, անպայման ցանելու եմ, սպասելու եմ ու կգրեմ այդ մասին։ Մեր գործընկեր Էկոփենը եւս մեկ անվանական գրիչ ունի պատրաստված ձեզ համար։ Շնորհակալ եմ։
Եվ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Prime Hall ռեստորանային համալիրին մեր նկարահանումներին աջակցելու եւ այս գեղեցիկ անկյունը մեզ տրամադրելու համար։ Ռեստորանային համալիրը գտնվում է Եղվարդի խճուղի ձոր 3 հասեյում։ Prime Hall-ը նորաոճ դասական հարանցյունների, տեխնիկապես եւ լուսային էֆեկտներով հագեցած սրահ է։ Առանձնանում է նաեւ իր ակուստիկ մեկուսացմամբ։ Բոլոր դժվարություններով ու փորձություններով հանդերձ Արտյոմ Կարապետյանն իր կյանքը հարուստ ու երջանիկ է համարում, շարունակելով խնամքով համատեղել անձնական ու ստեղծագործական ուղիները։ Դերասանի անցած ճանապարհներն ու պատմությունները տեղ են գտել նաև նրա մոնոներկայացման մեջ։ Զրույցի վերջում Արտյոմի գլխավոր մաղթանքը խաղաղությունն էր, ու եւս մեկ ցանկություն, որ հեռուստադիտողն ու հանդիսատեսը այս տարվա ընթացքում նորից կարողանա տեսնել ու վայելել իր սիրելի դերասաններին։ Յուրաքանչյուրս ինչ մեր հետ կատարվում է, մենք փորձենք հասկանանք, գիտակցենք, իրան արժևորենք, որովհետև չի լինելու վաղը։ Հետաքրքիր բան է կյանք, շատ ապրելա պետք է։